Բարի երեկո դիգնայք եւ պարոնայք, բարի երեկո հարգարժան հյուրեր, բարեկամներ, հարսանյաց խնջույք։ Սեղանակիցները իրենց ափսերի տակ բարի են գալիս, տեղադրված հագցված ավելի շուտ ափսերի տակ, հատուկ ուրեմն պիտակներ։ Ամեն սեղանից մի ափսերի տակից ի հայտ է գալու նման օրինակ պիտակ։ Հագցված է։ Ուզեմ ուշադիր։ Ովքեր որ կգտնեն, ահա, այստեղ արդեն նկատեցի, թող ձեր բարձրացնեն։ Ուշադիր, ովքեր որ գտել են այդ փակցված պիտակները, դա նշանակում է որ ձեր սեղանի տեղադրված գեղեցիկ սարքեբնջի կոմպոզիցիան ձեր նվերն է նորապսակների անոնից։ Շնորհավորում եմ ձեզ։ Եվ իհարկե ի հավելում այս ամենի խնդրած կլինեմ բոլոր այն հյուրերին, ովքեր որ քիչ առաջ շահեցին նվերներ, վերջում դուրս գալուց խնդրում եմ վերցնեք միայն ծաղիկները։ Հիմա հնչում եմ Արտունակ Արտոլա, միայն ծափերով, գնացինք։ Արտունակ Արտոլա, ոսկու ծենա, Կանսույքեր, ովքեր սկզբունքորեն ընտրված են որպես օգտականներ, խոսքս ազապի և հարստաճոճ մասին է։ Դիմավորում ենք Արթուրին և Լուիզային, ծափերով։ Շնորհակալություն, այդ կարող եք այդպես գեղեցիկ դուրսգալ բանալից ապսոպես չենք բերում, դամիս են կենտրոն, որովհետև ժամանակը հրավիրենք խավորին, խավոր դիպրոճը, ազապին, հարստաճոճը։